Ի՞նչն է խանգարում մայրիկներին սկսել օնլայն բիզնես։ Ամենաշատը մայրիկներին կանգնեցնում են վախերը։ Վախ, որ ինչ-որ բան չեն կարողանալու անել, վախ, որ չեն հասցնի, վախ, որ իրենց չեն հավատա։ Եվ իհարկե, ուրիշների անիմաստ ու անհիմն կարծիքները։ Բայց գիտես ինչ կա։ Ովքեր հաղթահարում են այդ վախերը, դառնում են ամենահաջողակները։ Նրանք ստեղծում են եկամուտ իրենց տնից, երեխաների կողքին ու ստանում են ոչ միայն փող, այլ ազատություն, վստահություն ու սերը դեպի իրենց կյանքը։ Սկսում են գնահատել և արժևորել իրենց։ Հենց այդ վախերից այն կողմ է սկսվում իրենց հնարավորությունները՝ լինել ազատ, ունենալ եկամուտ ու վերագտնել իրենց։ Ու հենց ես վախերով ու կասկածներով սկսեցի, ու կյանքս փոխվեց։ Եթե սա լսելով ինչ-որ բան շարժվեց քո մեջ, գրիր ինձ։ Ես այստեղ եմ քեզ օգնելու համար, ինչպես 6 տարի առաջ իմ խորհրդատուն ինձ օգնեց դառնալ ֆինանսապես անկախ։ Մանրամասների համար նշված հեռախոսահամարի Viber-ին կամ WhatsApp-ին գրիր «աշխատանք» բառը։